Լավ կանես դու Ադանեի հետ երկրից գնաս։ Դասավորեմ հորն էլ կտանեք ձեր հետ։ Ինչի համար։ Այդ ինչ ես ատենց եզրակացության եկել ու ինձ էլ էտ առաջարկում ես։ Ուզում եմ կյանքը դասավորես ու երջանիկ լինես։ Մերսի, մերսի, որի մասին մտածում ես, բայց ես չեմ կարող ուզածը ամեմ շատ ու շատ պատճառներով։ Ես կապահովեմ, որ դուք լավ կյանքով ապրեք։ Լևարել չխոսենք, հա։ Այդ չլող բանա։ Եթե դրա համար էլ ինձ կանչել, ասեմ, որ անիմաստ էր գալիս։ Ոնց է այդ աղջկա հերը։ Լև, ես քեզ մի հատ խնդրանք ունեմ։ Չգիտեմ, կարող է ճիշտ մարդ չեմ ընտրել այդ խնդրանքիս համար, բայց պտի ասեմ։ Չհասկացա ինչ ասեցիր, մի հատ բացատրի։ Ես ուզում եմ, որ դու Ադանեի ու իր հոր անվտանգությունը ապահովես։ Իրանց վտանգը սպառնում Լև, իրանց շուրջ շատ տարօրինակ բաներ է կատարվում։ Ես քեզ արդեն մի լավ տարբերակ առաջարկեցի, դու չընդունեցիր։ Լև, որովհետև Ադանեն չի ընդունի։ Եվ բացի այդ, ես էլ ստեղ շատ գործեր ունեմ, հարցեր ունեմ։ Կարող է ախպերը տա Ադանեի հոր մահափորձը կազմակերպել։ Դրա համար եմ ասում էլի, որ խելքին մոտ չիմ խնդրանքը քեզ։ Դու շատ լավ գիտես, որ ես ամեն հարցում էլ քեզ կօգնեմ ու քո խնդրանքը անպատասխան չեմ թողնի։ Այսինքն ես հանգիստ լինեմ Ադանեի համար։ Նաև հոր համար կարող ես հանգիստ լինել։ Մերսի Լև։ Իսկ դու ամեն դեպքում մտածի երկրից գնալու մասին, թեկուզ և մենակ։ Շտոտը չեմ հասկանում Լև, այդ ինչ կա, որ այդպես ուզում ես ինձ ճամփես երկրից։ Ոնց պատտվում եմ շուրջս, միայն դավաճաններ եմ տեսնում ու հասկանում եմ, որ համատարած աղբանոցում եմ ապրում։ Չեմ ուզում, որ դու էլ զզվես մարդկանցից ու հիասթափություն ապրես։ Չեմ ուզում, որ հիասթափվես երկրից։ Հետաքրքիր ես մտածում, բայց ես արդեն հիասթափություն ապրել եմ, հասցրել եմ։